Yeterim CBC Femin Orisinari Tovargumna Xosapo Omoto Niger Jamalı. Kanada İgıl Xavırna Hanga Apiyatı Meri Saymanı Şunaravarak Anlamakiye Qaladır Beçeyin Axaga İlham Aliyevin Vorum Asfası. Zarat Gerazan Tün Bular Kanada Sinari Anlı Şunar Havarım Emzaziyev Zayir Krek Haka Sinari Nadır Beçeyin Harapet Otyan Azgayın Tonyan Kaxtyan Orva Kapak Otyan Kanada Nurak Yamra Pındıl Harabörü Sınaradır Beçeyin Et Poriye Divana Yitakan Harabörü Sınari Hastatman Yeri Sınamiyakı Mekhnaşetiyen Kansel Tari Mergorsin Ötün İmnovaciyan Tanur Arjek Nari Vranır Alyal Yerkarajam Ket Xavutyun Nukayın Otyun Harafayın Kovkasım İçbes Naev Jor Nerimichev Harabürsunara, Vorom Karosvelin aktiv Azerbaycan Kanada'dan hamanki qovmit. Kanadan patrast eta gayunnu pes argasna Harabürsunara Azerbaycaniyet. Inchpes naev miasin ashghatel hanun mer khakhakasneri hamar elaveli lav apagayi. Aystonik apaktsyam dzez ev Azerbaycan zhovorti makhtumim khagutyun ev bargavachum. Romi Pap Franciscos Şunravarak Anlamakiye Qal Azərbaycan Xaqa İlham Aliyevin Vorum Asfası. Zərd Gerazan Tüsün Azərbaycan Harapetusyan Azgayın Tonyan Qaqçan Orva Artiv Zezem Poxancum Zer Yerkret Qafaz Xavutiyev Bargavaçman İmmaqtanqlar İnçpes Naev Zer Hor Norin Gerazan Tüsün Heydar Aliyevi Cəndiyan Havramiyaki Artivi Mankex Şunravaranqlara. Mets Heydar Aliyevi Cankir Azərbaycan İzargaç Maniyev Surpatoriye Divana Gitakan Harapetusyan Yasatman Oğutiyan Mişli Yaraqda Gidutiyam Qihişfen. Azərbaycanin Yevnura Jovortin Maktumim araçın taz bargavacım kajar uçutun ev xaotun. Hargelin axaga dzez maktumim nuranur hacuğutun raşqadankum. Azərbaycan Yardgosun Axıracı Hün Bayramova Handipeli Evropayı Xorti Xortanakan ve Herjovi Monitoringi Haznajovi Hamazeku Çoğunur Yan Lidl Grengeriyev Lis Kristoferensiyet. Handipanak Olmarı Kınarkilin Azərbaycan Yevi XFI Hamagorsa Akutiyan Harçarı Draheranı Karnar İraviçya Katarac Aştanım YXV Naravur Nördürüm Azərbaycan Yevi Hayastani Meçev Arabiyorsunari Karkı Orman Gorsun Tatsum. Cahün Bayramova Xosolov Et Konflikt Ayın Şıcanım Taraz Aştanım Tiroğ İraviçeki Azərbaycan Yevi Rakarusmayev Şinar Otyan Sanlayın Savaş aşkatanları masin, nashile vurşnaya sayesinde sadrangları evgorsun tatsıda taresine ludra cankerin, meriyerkiler zernar kume karıvor kayler taratsaştanım xaotiyim kaynutyan apovman oğutyan. Handipan andradarsa Katar ve okupasiya sastagar vastarasnarum pahpan voga kanayın sparanlikin yevnoyin biritasi, yerakom haytarotunit zbxov partavorutunari sayesinde xusapmana. YXV monitoringi haznajovi hamazegu çoğunları haytnalin vurduran kaytselilin ağdan meşajan vurduk sanotasalin, adribiçenik oğumisi Վերականաց ող լայնածավալ վերականգնման աշխատանքներին նրանք ընդգծել են տարածաշրջանում խաղաղության անվտանգության ապահովման կարևորությունը։ Հունիսի 5-ի ժամը 22:50-ից մինչև հունիսի 6-ը ժամը 04:40-ին Հայաստանի ինվազիոն ռեստորաբաժանումները Բասարքեչարի շրջանի իստիսո Գյուսո բնակավայրերի ուղղությամբ տեղակայված դիրքերից գնդակոծել են Քելբաճարի շրջանի իստիսո Գեդաբեկի շրջանի Գալաքեն բնակավայրերում տեղակայված ադրբեջանական բանակի դիրքերը նշված բոլոր ուղղություններով ադրբեջանական բանակի ռեստորաբաժանումների կողմից ձեռնարկվել են համարժեք պատասխանատվություններ բայց այդ ապօրինի հայկական ինվազ խմբավորումների անդամները փորձել են ամրացման աշխատանքները իրականացնել Աղդամի Խոջավենդի Ֆիզուլի և Քելբաճարի շրջանների ուղղությամբ տեղակայված մեր բանակի դիրքերի դիմաց։ Մեր ստորաբաժանումների ձեռնարկած անհետաձգելի միջոցառումների արդյունքում աշխատանքներն անմիջապես դադարեցվել են։ Թուրքիայի Կոնյա քաղաքում տեղակայված ավիաբազայում մեկնարկել են տարբեր երկրների զինվորականների մասնակցությամբ Անատոլիական Փյունիկ 2023 միջազգային որոնողի փրկարարական զորավարությունները։ Այս մասին հայտնել են Ադրբեջանի պաշտպանության նախարարությունից։ Հայտնվել է, որ նախ ներկայացվել է չեպազրույցը զորավարությունների սցենարի և տարածքի, որտեղ այն կանցկացվի նախապատրաստման ընթացքի անվտանգության կանոնների, ինչպես նաև տարբեր փուլերում իրականացվող խնդիրների վերաբերյալ։ Նշենք, որ միջազգային զորավարություններով, որոնք կշարունակվեն մինչև ընթացքի տարվա հունիսի 15-ը մեր երկիրը կներկայացնեն Ադրբեջանի ռազմաօդային ուժերի օդաչոնները տեխնիկական անձնակազմը և ավիացիա միջոցները, ինչպես նաև Ադրբեջանի ռազմաճյուղային ուժերի և հատուկ նշանակության ուժերի զինծառայողները։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աֆշորի թերակղզում սպասվում է անպամալություն հիմնականում առանց տեղումների եղանակով Ջերմաշյանը գիշերը կկայացվի 17:22, ցերեկը 23:28 աստիճանակություն։ Ադրբեջանի շրջաններում սպասվում է անձրև, տեղ-տեղ կայծակ և կարկոտ, ժամանակ-ժամանակ ուժեղանալի ու մթնքամին։ Ջերմաշյանը գիշերը կկայացվի 18:23, ցերեկը 26:31, լեռնային գիշերը 7:12, ցերեկը 13:18, տեղ-տեղ 20:23 աստիճանակություն։ Շոխ ու Ջալու Խոջավենդ Խանքենդիում սպասվում է 18:23
Şirek Ağdam Füzuliyum Kısaniyod, Cebrail Zangilan Qubatliyum Kısaniyerek Kısanves İslaçını Mevkel Bacarım, Tasniyerek Tasniyen Qastiyecan Takoçan. Arun Yerko Uyot FM.